Պարոն Զաքարյան, Կարեն Կարապետյանը նշանակվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինչ ակնկալիքներ կան արտաքին քաղաքականության մասով, այսօր իրեն արդեն խոսում են մասին, որ նա նոր շունչ է հավաքելու մեր տնտեսությանը, նա հեղափոխական քայլեր է անելու, սինգապուրյան տնտեսություն է ապահովելու եւ այլն, այ արտաքին քաղաքականության մասով ինչ փոփոխություններ են հնարավոր, այն հավասարակշռությունը, որը խախտվել էր վերջին տարիներին, հնարավոր է բալանսը Նախ կառավարության ձևավորվելուց հետո կառավարությունը ազգային ժողովի ներկայացնի նաև իր գործունեության ծրագիրը հաստատման, որտեղ առանձին մասով ներկայացված կլինի արտաքին քաղաքականության հիմնական ուղղությունները, նպատակները եւ արտաքին համագործակցության ոլորտում պետության անելիքները։ Կարծում եմ, որ արտաքին քաղաքականության շրջանակում մենք մեծ փոփոխությունների անհրաժեշտություն այս պահին չունենք, որովհետև Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը իր բազմավեկտորության պարագայում կարողացել է միշտ հավասարակշռող դերակատարություն ունենալ, ինչպես մեր երկրի, այնպես էլ Հարավային Կովկասում տարածաշրջանային անվտանգության ապահովման շահերի հակադերման մեխանիզմները բացառելու և հնարավորինս կայուն զարգացման համար անհրաժեշտ հիմքեր ապահովելու նպատակով։ Այս պարագայում գլոբալ փոփոխություններ աշխարհում կարծես թե չկան, հետևաբար Հայաստանի արտաքին քաղաքականությունը չի ենթադրում կտրուկ կամ էական փոփոխություններ իր գործողությունների մեջ։ Ապրիլյան իրադարձություններից հետո բնականաբար մենք որոշակի արդեն ավելի շեշտադրված անդրադարձ պետք է իրականացնենք եւ նաեւ այդ թվում նաեւ արտաքին քաղաքականության առումով մեր պետության պաշտպանունակության մակարդակի բարձրացման, ամրացման, ավելի ինտենսիվ անվտանգային քաղաքականություն իրականացնելու, ավելի մի փոքր ավելի պահանջկոտ ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական գործողություններում, ինչպես նաև բազմակողմ և երկկողմ ձևաչափերում կարևորելով, էլ ավելի կարևորելով և ամրապնդելով անվտանգության գործոնը։ Դա մի քանի այսպես պարտադիր դրույթներ ունի իր մեջ, նախ որպեսզի մենք հնարավորություն ունենանք շարունակել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խաղաղ կարգավորման գործընթացը, որպեսզի մենք կարողանանք հայ-ադրբեջանական և Ղարաբաղ-ադրբեջանական սահմանագիծը պահել հնարավորինս հրադադարի պահպանման ռեժիմում, և որպեսզի մենք կարողանանք հնարավորություն տալ Մինսկի խմբի համանախագահներին շարունակել իրենց միջնորդական առաքելությունը և ջանքերը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման համար։ Բացի այդ, ժամանակակից աշխարհում ցավոք սպառնալիքները և մարտահրավերները գնալով ավելի մեծանում են բոլոր տիպի, սկսած ահաբեկչության դեմ պայքարից, վերջացած ամենատարբեր կիբերանցագործություններով, բնականաբար կառավարության գործունեությունը և ներքին և արտաքին քաղաքականության առումով պետք է կարողանա համարժեք պատասխաններ ունենալ բոլոր տիպի արդեն իսկ տեսանելի սպառնալիքների և մարտահրավերների դիմագրավելու համար։ Պարոն Զաքարյանի նկատմամբ եմ, որ վերջին տարիներին արտաքին քաղաքականության բալանսը խախտվել էր հոգուտ Ռուսաստանի և այս հանգամանքը հատկապես ապրիլյան պատերազմից հետո վերանայման անհրաժեշտություն չունի և այս առումով նոր կառավարությանը ինչ կհաջողի։ Եկ Հայաստան Հանրապետությունը չի իր գործողությունը իրականացնում հոգուտ Ռուսաստանի կամ հոգուտ Միացյալ Նահանգների կամ հոգուտ Եվրոմիության կամ որևէ այլ իր գործընկերոջ, Հայաստան Հանրապետությունը իր որոշումները կայացնում է իր շահերը հաշվարկելով, իր ապագա գործողություններում իր շահերը տեղավորելով և հնարավորինս պետական և ազգային խնդիրների լուծման համար նպաստավոր և բարիդրացիական հարաբերություններ կառուցելով։ Այս պարագայում ես անկեղծ ասած
չեմ պատկերացնում, թե ինչ նկատի ունեք ասելով յոգուրտ Ռուսաստանի բալանսը խախտել։ Համագործակցության ծավալը դրա հետ ստեղծված իրավիճակը։ Հենց ուրեմն ձեր հարցին հենց ճիշտ էլ պատասխանում եմ, որևէ պետության, որևէ մեր գործընկերոջ եւ դաշնակցի օգտին բալանսը չի փոխվել, բալանսը չի խախտվել։ Մենք պետք է կարողանանք շարունակել քաղաքականություն այնպես, որ այդ բալանսը չխախտի, որովհետև այդ բալանսը, բալանսի ցանկացած խախտում բացասական ազդեցություն է ունենալու մեր տարածաշրջանում, կայուն և խաղաղ զարգացումների վրա։ Մենք թույլ չենք տալու, որպեսզի տարածաշրջանում լինեն բաժանարար գծեր, մենք մեր տարածաշրջանի և մեր պետության անվտանգության շահերից չի բխում, որպեսզի մենք որևէ կերպ նախապատվություն տանք այս կամ այն խնդիրներին, որոնք մեր շահերի տիրույթում չեն։ Ինչ վերաբերում է Եվրասիական տնտեսական միության անդամակցելը, դա մեր շահերի տիրույթում է։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ կառույցում մեր ակտիվ ներգրավվածությունը և ակտիվ գործունեությունը, գործողությունները, դա ևս մեր շահերի տիրույթում է։ Ինչ վերաբերում է ռուսական ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական համագործակցությունը, դա ևս մեր շահերի տիրույթում է։ Հետևաբար ոչ թե բալանսը խախտվել է այս կամ այն պետության օգտին, այլ ընդհակառակը բալանսը պաշտպանվում է արտաքին քաղաքականության ի նկատի ունենալով բոլոր այն խնդիրների առաջնահերթությունները, որոնք որ մենք այսօր ունենք։ Մենք շարունակում ենք նաև արևմտյան մեր գործընկերների հետ և Եվրոմիության և Միացյալ Նահանգների հետ շարունակում ենք մեր ակտիվ երկխոսությունը, ջերմ բարեդրացական հարաբերությունները, ունենալով հստակ օրակարգ, ունենալով փոխադարձ պարտավորություններ ստանձնած այն պայմանավորվածությունները և համաձայնագրերի շրջանակներում, որոնք որ մենք ունենք այսօր գործող, Եվրոմիության հետ փորձելու ենք ընդլայնել և ամրագրել նոր իրավական քաղաքական հիմքեր, ավելի երկարատև համագործակցության, ավելի համապարփակ և ավելի նոր թարմացված օրակարգ։ Ինչ շրջանակային փաստաթուղթը շատ արագ է ընկել։ Չի բացառվում, այո, դուք գիտեք, որ բանակցությունները ընթացքի մեջ են, բանակցություններից յուրաքանչյուր փուլը շատ ավելի արագ է առաջ գնում, քան նախկինում բանակցություններն են, դա տրամաբանական և բնական է, որովհետև շատ խնդիրներ արդեն ստացվում է վերաբանակցվում են, հետևաբար նաև Հայաստանի պատրաստվածությունը արդեն եվրոպական որոշակի ստանդարտներին հետագա համագործակցությունը խորացնելու առումով ինքնին արդեն կա, այս վերջին տարիներին Հայաստանը բարեփոխումների իր փաթեթներում նաև ընդգրկել և կիրառել է, իրացրել է դրանք, և ամբողջությամբ իրատեսական են այն նախատեսումները, որ մենք շատ արագ կունենանք Եվրոմիության հետ փաստաթուղթ։ Այստեղ իհարկե երկու ստեկ պատրաստվածության մասին է խոսքը, և ողջունելի է, որ Եվրոպական Միության կողմից ևս կա նման ժագրգռվածություն Հայաստանի Հանրապետության հետ խոր և համապարփակ համագործակցությունը առաջ տանելու հարցում։ Պարոն Զաքարյան, դավախոսը չկա Ռուսաստանը հերթական անգամ հնարավոր է խոչընդոտի։ Այդ հարցերը ինձ թվում է անդադ կրկնվում է արդեն վերջին 5 տարիներին, նման մտավախություն իհարկե չկա, և նման մտավախությունը միշտ կարծում եմ արհեստական է եղել, դա Ռուսաստանի Դաշնության խնդիրը չի, դա որևէ այլ պետության խնդիրը չեն, Հայաստանի Հանրապետության հաջող արտաքին քաղաքականությունը չի բխում միայն Թուրքիայի և Ադրբեջանի շահերից, մնացած պետությունների պարագայում մենք ունենք դաշնակից, մենք ունենք գործընկեր և մենք ունենք համախոհ պետություններ, որոնք որ փորձում են երկու ստեկ կամ փոխադարձության սկզբունքով առաջ տանել հայ-ռուսական, հայ-ամերիկյան, հայ-եվրոպական կամ երկում այլ պետությունների հետ մեր համագործակցության օրակարգերը, սա փոխադարձ շահերի վրա կառուցվող համագործակցություն է, և դուք ինքներդ տեսնում եք, որ արտաքին քաղաքականության առումով մենք իհարկե միշտ կարողացել ենք պահպանել այն անհրաժեշտ հավասարակշռվածությունը, շրվածությունը, որը բխել է մեր պետության, մեր ժողովրդի կայուն և բնականոն զարգացման շահերից։
Շատերը փորձում են ապրիլյան իրադարձությունները որպես օրինակ վերել որ այդ տեսեք, չաշխատեց այս կամ այն կառույցը, որ դաշնակցային հարաբերությունները չաշխատեցին, բայց ավելի խորը ուսումնասիրությունների, ավելի խորը վերելությունների արդյունքում մենք պետք է գանք այն եզրակացության, որ ապրիլյան իրադարձությունները առաջնորդին մեր ներքին քաղաքականության, մեր ներքին կառավարման համակարգի պրոբլեմատիկ կողմերներ կան արտաքին քաղաքականության։ Եվ շատ արագ, ես շատ ուրախ եմ, որ պատկան պատասխանատու մարմինները այդ գիտակցմամբ այսօր շատ արագ անդրադառնում են բոլոր այն խնդիրներին, որոնք որ որպես թերացում ի հայտ էին եկել ապրիլյան Ադրբեջանի կողմից հանձազերծված կարօրյա պատերազմի ընթացքում։ Բարձրագույն, այսինքն Ռուսաստանի չասեմ ներքի բաժինը, բայց վերաբերմունքը որևէ կերպ չպետք է քննադատվել, նկատի ունեմ դա մեր ներքին խնդիրներ այն ինչ տեղի ունեցավ և մենք չունեինք սպասելիքների, նկատի ունեմ այն համագործակցության շրջանակում։ Դուք ուզում եք, որ ես ինչի համար մեղադրեմ Ռուսաստանը։ Կամ դուք ինչի համար եք մեղադրում։ Որպես այդ պարագայում մենք պետք է մեղադրենք ՄԱԿ-ի անդամ բոլոր պետություններին, եթե խոսքը գրում ենք պասիվ գրավորական կեցվածքի մասին, բայց գիտեք յուրաքանչյուր պետության անվտանգության ապահովման խնդիրը առաջնորդին տվյալ պետության խնդիրն է։ Եվ ՀԱՊԿ համակարգում էլ մենք անդրադարձ պետք է ունենանք այն դեպքում, երբ որ մենք պաշտոնապես դիմեինք, բայց նույնիսկ եկեք անկեղծ լինենք և ասենք, որ մենք նույնիսկ պատերազմական իրավիճակ չենք հայտարել և մեր երկրում որպես այդպիսին պաշտոնապես մոբիլիզացիա չենք իրականացրել, այսինքն գործը դրան չի հասել։ Աստված մի արասցե, որ մենք իրապես ունենանք անհրաժեշտություն ՀԱՊԿ-ին կամ մեր դաշնակից պետություններին ռազմական աջակցության հարցում դիմելու։ Բայց մյուս կողմից մենք պետք է ի նկատ ունենանք նաև այն հանգամանքը, որ հայ-ռուսական ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական գործընկերությունը անհրաժեշտությունն է շարունակվելու։ Իհարկե մենք ցավով ենք վերաբերվում այն հանգամանքին և դա շարունակվելու է նաև ապագայում, որ Ադրբեջանը սպառազինվում է։ Անկախ նրանից, որտեղից է սպառազինվում, եթե նույնիսկ Հյուսիսային Կորեան է մատակարարում Ադրբեջանի սպառազինություն կամ Ուկրաինան, չէ՞ որ Ուկրաինան ևս մատակարարում է սպառազինություն, մյուս պետությունները ևս մատակարարում են։ Խնդիրը նրանում է, որ Ադրբեջանի սպառազինությունը դրականորեն չի անդրադառնում Հարավային Կովկասում կայուն և երկարատև զարգացման խնդիրներին։ Եվ այստեղ մենք հայ-ռուսական համագործակցությունը ակտիվացնելու, ավելի կենսունակ և գործուն դարձնելու անհրաժեշտությունն ենք, որպեսզի կարողանանք այդ հավասարակշռությունը երբեք թույլ չտալ, որպեսզի խախտվի նաև ռազմական բալանսը, որովհետև ռազմական բալանսի ցանկացած խախտում դա Ադրբեջանի համար նոր արկածախնդրության հնարավորություն լինելու, մենք դրա անհրաժեշտությունը ունենք։ Եվ երկրորդ շատ կարևոր հանգամանքը, որ Մինսկի խմբի ձևաչափում համանախագահների համագործակցությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում երբեք հարցականի տակ չդրվի, այսինքն երբեք չլինի մի իրավիճակ, որտեղ լինեն տարբեր դիրքորոշումներ և լինի անհամաձայնություն այդ միջնորդական ջանքերում։ Սա ի ուրախություն ասեմ, որ երբեք նախկինում չի նկատվել և այսօր էլ կա միասնական մոտեցում խնդրի խաղաղ կարգավորման գործընթացում, հետևաբար դա ևս մի ելակետ է, որպեսզի մենք կարողանանք որպես պետություն, որպես հակամարտող երեք կողմերից մեկը, որպես բանակցային գործընթացում պաշտոնական կողմ, մենք կարողանանք ապահովել այն անհրաժեշտ միջավայրը, այն անհրաժեշտ մթնոլորտը, որը հնարավորություն կտա խնդիրը պահել խաղ կարգավորման փուլում։ Իհարկե դա չի բացառում և չի նշանակում, որ մենք չպետք է քայլ առ քայլ էլ ավելի ամրացնենք և ամրապնդենք մեր անվտանգությունը։ Ես միշտ դա ասել եմ և ասելու եմ, եթե նույնիսկ վաղը մենք տեսականորեն Ադրբեջանի հետ ունենանք արդեն գործնական և լավ հարաբերություններ, միևնույն է դրանից մեր անվտանգության խնդիրները և անհրաժեշտությունը չի պակասել։ Հետևաբար արտաքին քաղաքականության մեջ էլ իհարկե
կարող են որոշակի կոսմետիկ փոփոխություններ, որոշակի դետալների վերանայում, որոշակի ինտենսիվություն այս կամայնողության հաղորդվի, բայց մեծ հաշվով մեծ գլոբալ փոփոխություններ չեն լինի, քանի որ այսօր մենք գտնվում ենք ճիշտ և արդյունավետ արտաքին քաղաքականություն իրագործելու ճանապարհին։ Պարոն Զաքարյան, եւ միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայի ուստաշրջանում, որքանով է հնարավոր սանկցիաների հետ հանդիպումը, ամերիկացի համանախագահ օրինակներ հույս արտնել, որ այդ հանդիպումը կկայանա, եւ ինչ կտա այդ հանդիպումը, եթե լինի, եւ որքանով է հնարավոր լինի։ Մենք շարունակում ենք ակնկալել, որ Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում ձեռքբերված պայմանավորվածությունները պետք է կյանքի կոչվեն, իսկ դա առաջին հերթին և մոնիտորինգային կարողությունների ավելացումներ և նաև ռադաթարի ռեժիմի հաղթման հետաքննության մեխանիզմների ներդրումը, ինչը այս պահին դեռևս իրականություն չի դարձել, հետևաբար բանակցությունների սեղանին պես շատ մեծ օրակարգեր կարծես թե չկան, բայց իհարկե հասկանում ենք, որ բանակցությունները նաև անհրաժեշտություն են, բանակցությունները այն ճանապարհն են, որը որ մեզ հնարավորինս հեռու կպահի ռազմական գործողություններից, և Հայաստանի Հանրապետությունը իր պատրաստակամությունը միշտ հայտնել է բանակցությունների գնալու, բայց այդ բանակցություններն էլ չպետք է լինեն ինքնանպատակ, մենք պետք է սկսենք տեսնել Ադրբեջանում այն մթնոլորտի և Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշման փոփոխությունը ի օգուտ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացման, որը հնարավորություն կտա խոսել արդեն նորացված բանակցային միջավայրի մասին, որը հնարավորություն կտա խոսել նաև կամ մտածել խնդիրը փոխիչմային տարբերակով լուծելու հեռանկարների մասին։ Այսօր ցավոք Ադրբեջանի գործողություններում նման փոփոխություններ չեն նկատվում։ Հետևաբար բանակցություններ կարող են լինել, բայց այդ բանակցությունները մեծ բան առայժմ փոխել չեն կարող, կամ այդ բանակցություններից մեծ ինտենսիվ առաջընթացի ակնկալիքներ մենք ունենալ չեն կարող, որովհետև ամենակարևոր խնդիրները, որոնք որ կախված են միմիայն Ադրբեջանից, լուծված չեն այսօր։ Պարոն Զաքարյան, եւ եթե ամփոփենք գալով կառավարության հրաժարականին, արդեն մամուլում հրապարակվում են, թե ստեցյան նախարարական որ պորտֆելները փոփոխության կենթարկվեն, և արտաքին գերատեսչության, արտաքին գործերի նախարարության նախարարի պորտֆելը կարծեք նույնպես փոփոխության կենթարկվի։ Դուք տեսնում եք նման անհրաժեշտություն քառորդի պատերազմի այդ օրերի ընթացքում, դրանից հետո ամենաշատ քննադատվող նախարարությունը հենց արտաքին գործերի նախարարությունն էր։ Ոչ թե ամենաշատ քննադատվող նախարարությունը, այլ արտաքին գործերի նախարարությունը իրավիճակում բնականաբար ամենապահանջված գործառույթ ունեցող նախարարությունը, և քննադատությունները զուտ պայմանավորված են նրանով, որ շատերը տեղեկ չէին, թե ինչ է իրականում իրականացնում արտաքին գործերի նախարարությունը, իսկ այդ օրին արտաքին գործերի նախարարությունը մեծ ծավալի աշխատանք է իրականացրել, հետագայում դրանք արդեն տարբեր դրվագներում իրենց արդյունքները ցույց տվեցին։ Խնդիրը նրանում է, որ յուրաքանչյուր կառավարության փոփոխություն բնականաբար իրականացվում է տվյալ կառավարության առջև դրված խնդիրների տրամաբանությունից, և կոնկրետ արտաքին գործերի նախարարի պարագայում բնականաբար դա նախագահի ամբողջությամբ որոշման տիրույթում է գտնվում, և ավելի ճիշտ կլինի, որ այս պահին մենք սպասենք նախագահի կողմից համապատասխան հայտարարության կամ հրամանագրի ստորագրմանը։